Swift, Roulette, Vivaro, խաղացեք հաճույքի համար։ Վերջին 15 օրում կորոնավիրուսի հետ կապված համաճարակային վիճակը Հայաստանում էականորեն բարելավվել է եւ բարելավում է եւ հունիսի 11-ից հետո առաջին անգամ երեկվա դրությամբ մենք ունենք ակտիվ դեպքերի 9000-ից պակաս դեպք երեկվա դրությամբ դրական ախտորոշված եւ չառողջացած դեպքերը 8877 են հունիսի 11-ից հետո մենք երբեք այսպիսի ցածր թիվ չենք ունեցել երեք ունեցել ենք 259 նոր ախտորոշման դեպք եւ 6 օր անընդմեջ ունենք 400-ից պակաս ամենօրյա դեպքեր իսկ նման իրավիճակ որ 4 օր մեր դեպքերը լինեն 400-ից պակաս 6 օր 400-ից պակաս այսինքն մայիսի 24-ի դրությամբ այդպիսի իրավիճակ արձանագրվել այսինքն մայիսի 24-ից յետ 6 օր այս ամենը նշանակում է որ մենք շանս ունենք եթե շատ պատկերավոր ասենք ջարդելու այս համավարակի ողնաշարը եւ սա մեզնից յուրաքանչյուրի վրա դնում է հատուկ պատասխանատվություն առաջինը ես ուզում եմ կրկին ընդգծել պետական կառավարման բոլոր մարմինների հատուկ պատասխանատվությունը մասնավորապես այն հատվածով եւ այն հատվածում որտեղ կա քաղաքացիների ընդունելության հատված բոլոր տեղերում պետք է հստակ հակահամաճարակային կանոնները պահպանվեն դիմակների պարտադիր կրում սոցիալական հեռավորության պահպանում հերթերի ձևով ըստ ընդ որում ոչ միայն մուտքից ներս այլև եթե այնպիսի իրավիճակ են որ իրավիճակ է որը փակ տարածքում չեն տեղավորվում մարդիկ եւ ստիպված են դրսում սպասել դրսում նույնպես պետք է հերթերը կարգավորվեն նախորդ ամսվա եւ ամիսների օրինակը հիշելով վաղը հուլիսի օգոստոսի 1-ն է թե մյուս օրը օգոստոսի 1-ն է եւ թոշակների բաժանման process է սկսվելու եւ մենք գիտենք որ նախորդ հուլիսի 1-ի օրինակով մենք մեծ խնդիրներ ունեցանք եւ բանկերի բաժանմունքներում եւ հայփոստի բաժանմունքներում այնպես որ առաջիկա այսօր վաղը պարոն Գալստյան եւ պարոն Արշակյան հատուկ աշխատեք որպեսզի հակահամաճարակային կանոնները հստակ պահպանվեն իհարկե այս ամենը չի կարող որևէ արդյունք ունենալ եթե նույնպիսի պատասխանատվություն կամ առնվազն այդ պատասխանատվությունը չկիսեն մեր սիրելի հայրենակիցները, քաղաքացիները, որոնցից ակնկալվում է հակահամաճարակային կանոնների պահպանում, դիմակի պարտադիր կրում, սոցիալական հեռավորություն եւ ձեռքերի պարբերաբար ախտահանում, որևէ կասկած չկա, որ իհարկե այս իրավիճակի բարելավումը հակահամաճարակային կանոնների պահպանման եւ թույլ տվեք ասել նաեւ քաղաքացիների գիտակցության բարձրացման արդյունք է ի վերջո մենք պիկը գոնե այսօրվա դրությամբ ունեցել ենք հուլիսի 6-ին եւ այդ պահին արդեն թվերը այնքան ահագնացող էին որ նաեւ հանրության համար ունեցան սթափեցնող նշանակություն բայց ուզում եմ ասել որ այս process-ի անկյունակարը այնուամենայնիվ դիմակների պարտադիր կրումն է եւ մենք համոզված ենք մեր վերլուծությունը ցույց է տալիս որ դիմակների պարտադիր կրումն է որ այն մյուս ջանքերը դարձնում է առավել արդյունավետ եւ պետք է մեր քաղաքացիներին խնդրեմ նաեւ որ հոգեհանգիստների հուղարկավորությունների արարողությունների ժամանակ լինեն ծայրահեղ ուշադիր եւ պահպանեն հակահամաճարակային կանոնները կամ պարետատան սահմանած նորմերը նաեւ հարսանյաց արարողությունների կազմակերպման ժամանակ եւ ընդհանրապես միջոցառումներ կազմակերպելու ժամանակ խստիվ հետևեն այն կանոններին, որը սահմանված է պարետատան կողմից։
Ցավոք մենք հիմա վստահ գիտենք, որ մինչև տուրիստական սեզոնի ավարտը ավիափոխադրումները սովորական ռեժիմով չեն վերականգնվի, ինչ նշանակում է, որ մեր այն հայրենակիցները, ովքեր մտադիր են եւ ունեն հնարավորություն ամառային արձակուրդը անցկացնել հանգստյան վայրերում, պետք է օգտվեն ներքին туриզմի հնարավորություններից։ Սա մի կողմից հնարավորություն է, որ մեր հայրենակիցները հայրենագիտական իրենց գիտելիքները մեծացնեն, բայց մյուս կողմից կարծում եմ, որ մեր տեսչական մարմինները այս ընթացքում պետք է հատուկ ուշադրություն դարձնեն առողջարաններում, հանգստյան տներում, հանգստի գոտիներում հակահամաճարակային կանոնների պահպանմանը եւ իհարկե ես կարծում եմ, որ նաեւ այս արդյունքը կապված է նաեւ ոստիկանության գործողությունների առավել խիստ լինելու հետ, ինչքան էլ դա մեզ բոլորիս որոշակի դիսկոմֆորտ եւ տհաճություն է պատճառում, բայց մենք պետք է շարունակենք նույնպիսի խստությամբ հետևել կանոններին, որովհետեւ մենք հիմա ձևակերպում ենք խնդիր, որ մենք համաճարակը ըստ էության որպես օրակարգի հարց դուրս բերենք մեր հանրային կյանքի օրակարգից։ Սա չի նշանակում, որ կորոնավիրուսի դեպքեր ընդհանրապես չլինեն Հայաստանի Հանրապետությունում։ Սա նշանակում է, որ կորոնավիրուսի դեպքերը լինեն այն աստիճանի եւ մակարդակի վրա, որ մենք դա չհամարենք առնվազն առողջապահական առումով ճգնաժամ։ Եվ հետեւաբար, այո, մենք այսօր այդ շանսը, հնարավորությունը ռեալ ունենք։ Ինչքանով կիրացնենք այդ շանսը կախված է եւ պետական մարմինների եւ մեզնից յուրաքանչյուրի եւ յուրաքանչյուր քաղաքացու պատասխանատվության մակարդակից եւ մենք հույս ենք դնում, սիրելի հայրենակիցներ, ձեր վրա եւ իհարկե նաեւ մենք մեզնից կախված մեր պատասխանատվության բաժինը լիարժեք կկրենք, բայց հույս ենք դնում, որ ձեզնից յուրաքանչյուրը այս պատասխանատվությունը եւ այս մարտահրավերը կընդունի եւ մենք կարողանանք սեպտեմբերին արձանագրել ճգնաժամի ավարտը։ Եվ ելի ուզում եմ ասել, այս լավատեսական ուղերձները ոչ թե նրա համար են, որ մենք մեր զգոնությունը թուլանա, այլ նրա համար է, որ մենք ավելի զգոն լինենք, որովհետև մենք ունենք հնարավորություն, որը ցավոք սրտի երաշխավորված չէ եւ կարող ենք այդ հնարավորությունը ձեռքից բաց թողնել, եթե պատշաճ լրջությամբ չվերաբերվենք իրավիճակին։